Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Շնորհակալություն, հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի արենակիցներ, երեք երկրորդ կեսին իմ երկրի հետ կապված բազմաթիվ արձագանքներ եղան եւ ճիշտ եմ համարում, որ մեր գործընկերների հարցանման պնդումների հետ կապված կամ հաստատեմ կամ հերքեմ, հարգելի պարոն Ամիջանյան, ձեր հարցին անդրադառնամ։ Այո, ես գիտակցում եմ, որ միանալով քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ամբողջովին կրում են պատասխանատվություն քաղաքացիական պայմանագիր կուսակցության գործունեության համար։ Անդրադառնամ Տիկին Աննա Գրիգորյանի հարցին, նաև ասում, որ շատ կոռեկտ էր հարցը ձևակերպված, որի համար շնորհակալ եմ, որի լեյտմոտիվը այն էր, որ արդյոք իմ ելույթում հնչած արժանապատվությունը եւ այն հայտնի գրությունը հակասության մեջ չեն միմյանց հետ։ Հարգարժան Տիկին, ասեմ ձեզ, որ այդ գրությունը այս պահին գտնվում է մեկ այլ քրեական գործով քննության մեջ եւ ես պահանջել եմ ճշտել դրա իսկությունը, շուտով փորձաքննության արդյունքները կհրապարակեմ եւ դուք ձեր կարծիքը կորոշեք ինչպեսին պետք է լինի։ Երրորդը, պարոն Մինասյանը նշեց իմ առնը, որ պարոն Օհանյանի ելույթում չի հնչել այն խոսքերը, ինչ որ ես ասել էի, ես ուղարկեցի տեսաձայնագրությունը պարոն Մինասյան ձեզ եւ պարոն Օհանյանին ցուցադրեցի, կարծում եմ, որ ես վերարտադրել եմ այնպես, ինչպես որ հնչել է, կարծում եմ, եւ դուք համոզվել եք։ Եվ վերջինը, երեք մի անհասցե ելույթ կար, որին ես փորձեմ պատասխանել անհասցե պատասխանով, ահա, եւ այդ անհասցե փոքրիկ պատմության անունը դնեմ մերօրյա Սագագողը։ Հիմա կա մարդ, որը հարգանք է պահանջում դահլիճում եւ որոշում է, թե այս համբարձունը ում պետք է հարգի եւ ում չպետք է հարգի, մարդ, որը հարգանքի մասին պետք է ընդհանրապես չխոսի, որովհետեւ մարդ, որը տարիներ շարունակ հանգուցյալներին վճարել է կենսաթոշակներ, մանկատներից մեր մանուկների հացն է գողացել, այդ մարդը հարգանքի մասին խոսելու, կարծում եմ, իրավունք չունի։ Եվ ես հիշում եմ երջանկա հիշատակ Վահան Հովհաննիսյանի շատ հայտնի հումորային ելույթը, որտեղ ինքը նշեց, որ այո, պետք է հանգուցյալները կենսաթոշակ ստանան, որովհետև հանգուցյալները, եթե գալիս են ընտրատեղամաս եւ քվեարկում են, նաեւ չպետք է զրկել նաեւ կենսաթոշակ ստանալու իրավունքից։ Եվ այս հիանալի տողերը բոլորը չեն, որ ճիշտ հասկացան, եւ հաճախ այն մարդիկ, ովքեր հումոր չունեն, դա լուրջ են ընդունել եւ սկսել են հանգուցյալներին վճարել կենսաթոշակներ իրենց նախարար աշխատած ընթացքում։ Եվ այս հանգուցյալներն էլ որպես շնորհակալություն որոշել են մի գեղեցիկ դղյակ կառուցել այդ գումարներով, որովհետև գիտեք, հանդերձալ կյանքում փողը որևէ վեր չունի, դրա համար նրանք այդ նվերը մատուցել են տվյալ անձին։ Եվ ես զարմանում եմ, որ նման մարդը հանդը գնում է այդ եղջերի արարքները անելուց հետո, երբ որ մեր սրբության սրբոց ծերերի եւ մանուկների գումարներն են հափշտակում եւ ազգային ժողովի ամբիոնից հայտարարում են, թե ում կարելի հարգել, ում չհարգել, ես ուղղակի ապշած եմ ցինիկության այդ աստիճանի վրա։ Եվ խորհուրդ կտամ, որ այն, ինչ որ ես նախորդ հայտարարել էի, որ ես մնալու եմ քաղաքակիրթ դիսկուրսի շրջանակներում, վստահեցնում եմ, որ այդպես էլ շարունակվելու է, եւ առաջարկում եմ փոխադարձ վերաբերմունք, եւ ոչ թե հարգանք այնպես, ինչպես պատկերացնել տվյալ անձը, այլ իրապես փոխադարձ հարգանք, մարդկային հարգանք միմյանց նկատմամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, լրություն դահլիճում, պարոն Մանուկյան, ես խնդրում եմ դահլիճից վանչանել, պարոն Բագրատյան, պարոն Բագրատյան, ես խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղը։ Պարոն Մանուկյան, ես նկատողություն եմ հայտարարում, պարոն Մանուկյան ձեզ, պարոն Բագրատյան, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը։ Լավ, ես ինչ հա, ուզում եմ հասկանամ, դուք էլ եք շատ բան ասում, պարոն Մանուկյան, պետք չի տեղից արձագանքել ձեր, ես ներողություն եմ խնդրում, եկեք գողանալուց չխոսանք, հա, ասում եմ, եկեք գողանալուց չխոսանք,
որտեվ շատ բաներ կարան հնչեն այս դահլիճում ու վստահեցնում եմ հնչելու են։ Իմ պահանջը հետևյալն է, որ նիստի բնականոն ընթացքը ապահովի եւ խնդրում եմ ձեզ, դուք ամբիոնից բազմաթիվ բաներ եք ասում, որոնց հետ առնվազն համաձայն չենք, բայց մենք տեղից չենք բխում։ Շնորհակալություն, եկեք նիստը շարունակենք, եթե հարցեր կլինի հետո։